Hans Mali, Konar Hümeyi kovalar. Kornan Kokyateri, Nora Nora Hanakır. Tomoç Nurhavur. Ես առաքից օգտվելով սիրելիներս, հիմա կմոտենամ Արշավիս Մարիկին և կխնդրեմ, որ նա կիսվի մեզ հետ իր խոսքով, և որքան որ ես լավ գիտեմ, Արշավիս Մարիկը նաև առանձնահատուկ կերպով կարող է մեզ նվեր անել այսօր որևից են գեղեցիկ բանաստեղություն։ Ընդերս, ես որ շատ հիշելի ու մայրսի ինը մեզ համատնոր ծուրդը, ժողովորդը նոր հայտնամեր մաս, ատերազմը եղել է շատ վատ վիճակում, ես տասյորը տասարանս թողել է գնացել պաղը, որպես է հայրենիք պաշպանը, գնացել եք հայրենիք պաշպանը, կցանկարան բոլոր երիտասարդներին առողջություն, հաջողություն, բոլորը մեզ նման չապրին, լավ ապրին, մկներ չկապրին, մկներ չկապրին, Şiri Şak, Radyo Tercihse Stoloji. S nami, Mesarov, s nami stani. Будет врагу на веки зиму, что же на врага за родину. Ծնողներս չեն ուզում, դա աղջիկին սշտերս քնում, ացայի մարսին են տղայի ես քնում, մուծքիքին, հա, կենցանեմ իրեք դել չորս տարի ծառայանը, ծառայանը նաև, բիլի մոր չկնը, բեր մի համը, շտիրող ստվանի բիլի մոր, Եղեց կուրի մոչից այդ։